Փետրվարի 15-ին Երևանի Մխիթար հրացու անվան պետական բժշկական համալսարանից ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչություն հաղորդում է ստացվել, որ փետրվարի 14-ին մի երիտասարդ իրենց համալսարանի ղեկավար անձանց կաշառք է առաջարկել։ Հաղորդման արդիվ նյութերի նախապատրաստման ընթացքում ձեռնարկված դատավարական և քնչական գործողությունների արդյունքում պարզվել է, որ փետրվարի 14-ին ժամը 15:10-ի սահմաններում դեռևս ինքնությունը չպարզված անձը ԱՄՆ-ում բնակվող իր ծանոթի համար Երևան Մխիթար հրացու անվան պետական բժշկական համալսարանի դիպլոմ ստանալու նպատակով նշված համալսարանի պաշտոնատար անձանց մեծ գումարի տեսքով կաշառք է առաջարկել։ Պաշտոնատար անձանց կաշառք տալու առաջարկ կատարելու դեպքի արդիվ ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչությունում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 312-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Տեսագրությունում երևացող քաղաքացուն ճանաչողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչություն կամ զանգահարել 102 հեռախոսահամարով տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։